Ապրիլի 11-ին մեր նկարահանող խումբը Հանրապետության հարավարևմտյան սահմանագոտում էր, երբ լուր ստացանք Սյունիքում տեղի ունեցած սահմանային միջադեպի մասին։ Չնայած որ առաջնագծի այս հատվածում իրավիճակն այդ պահի դրությամբ կայուն էր, վերադաս հրամանատարությունից համապատասխան ցուցումներ ստանալուց հետո տեղում հրամկազմն անհրաժեշտ միջոցներ է ձեռնարկում, անձնակազմը հատուկ մարտական վիճակի է բերվում։ Հրամանատարն առաջնագծի որոշ հատվածներում անձամբ է դիտարկում շփման գիծը, հավելյալ հրահանգներ տալիս մարտական հերթափոխում ընդգրկված անձնակազմին։ Դուք հետևն եք։ Ճիշտ այնպես կան։ Կարևորն է դա։ Ուշադիր դրնեք շարժերը ֆիքսելու համար։ Դե ձեզ բարի ծառայություն։ Շարունակեք։ Չնայած որ մարտական հերթափոխի անձնակազմը համալրվում է հիմնականում պայմանագրային զինծառայողներով, որոնք մեծամասամբ տեղի բնակիչներ են եւ լավագույնս տիրապետում են տեղանքի առանձնահատկություններին, ժամկետային զինծառայողներն էլ չեն զիջում մարտավարական գիտելիքներով ու շատ արագ հմտանում են մեկը մյուսին փոխարինելով իրենց ավակ ընկերների հետ ուսուսի պաշտպանում են պետական սահմանի իրենց վստահված հատվածը։ Շարքային Մարտիրոսյան, իրականացնել հերթափոխ։ Ինձ մնացել է ծառայության 100 օր։ Իմ կյանքում բանակը շատ բաներ է փոխվել, ավելնաշատ ինքնուրույնությունն է իմ մեջ ձևավորվել, զորացրվել եմ ջերմ հիշողություններով։ Անհրաժեշտության դեպքում պատրաստ եմ վերադառնալ պաշտպանել ինձ հարազատ դարձած առաջնագիծի հատվածը։ Ժամկետայիններին մարտական դիրք վստահելը ավելի քան պատիվ է, որովհետև ժամկետային իր առջև դրված մարտական խնդիրը 44 օրյա պատերազմը ցույց տվեց, որ ի վիճակիա կատարելու։ Ու ներկապահին ես իմ ժամկետային զինծառայողներին վստահում եմ մարտական դիրք։ Գնդապետ Յայլոյանը վստահեցնում է շրջակա գյուղերի բնակիչները պատրաստակամ կանգնած են բանակի թիկունքում, օգնում են ինչով կարող են։ Սամանամերձ գյուղերից ունենք մեծ քանակի պայմանագրային ծառայողներ, հիմնականը մոտ գյուղերից են։ Քաղաքացիների հետ համագործակցում ենք, համայնքի ղեկավարի հետ միասին ունենք գրաֆիկ, գրաֆիկի համաձայն իրականացնում ենք պատրաստության պարամունքներ, մեր անձնակազմի հետ ներդաշնակված են, ունենք խումբ, որ անհրաժեշտության դեպքում մեկ ազդանշանով հավաքվում են և պատրաստ են մարտական խնդրի կատարման։ Մեխակը 1 տասնամյակից ավելի առաջնագծում է, քանի դեռ չի վերահաստատվել պատմական արդարությունն ու հայոց երկինքը խաղաղ չէ վերջնականապես, ինքը խրամատում է մնալու։ Մնացյալ ամեն ինչը երկրորդական է։ Օրերը լուսանում ու մտնում են, կյանք է, կանցնի կգնա, բայց հայրենիքը պիտի մնա, պիտի ապրի, որ գալիք սերունդներն արևի տակ իրենց տեղն ունենան։ Սա է Մեխակի փիլիսոփայությունը, որ սկիզբ է առնում իր այգու հողամասի ակոսներից ու ծիրանենու ծաղկափոշու մեջ թաթախվելով գնում հասնում է առաջնագից, դառնում կարոտ ու սպասում, վաղվա օրվա հույս ու գալիքի հավատ։ Հենց այս փիլիսոփայությամբ են մեծանում Մեխակի երկու որդիները՝ Ռուբենն ու Ռոբերտը։ Ուզում եմ դառնալ ռազմաբժիշկ, որպեսզի առաջին օգնություն ցույց տամ այն զինծառայողներին, ովքեր վիրավորվում են պատերազմի կամ կռվի ժամանակ, բոլորս էլ պատրաստ ենք փոխարինելու մեր ավակ սերնդին, որպեսզի հայրենիքը լավ կարողանանք սահմանները պաշտպանել։ Արշամն էլ որդուն իր օրինակով էր դաստիարակել, ինքն էլ երկար տարիներ ծառայել էր հայրենիքին ու բոլորովին էլ անակնկալի չեկավ, երբ որդին Արան հայտնեց, որ ուզում է Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարան ընդունվել։ Արան հետագայում ծառայության նշանակվեց Մարտակերտում։ 2016-ի քառորյա ռազմական գործողություններից հետո Արան պարգևատրվեց արիության համար մեդալով։ 44-օրյա պատերազմի օրերին ստորաբաժանման կազմով մեկնել էր ջրական, աջակցելու տեղի պաշտպանական ուժերին։ Այնուհետև մասնակցել էր Սանասարի պաշտպանության համար մարտերին։ Արան հետ մահու պարգևատրվել է մարտական խաչ 2-րդ աստիճանի շքանշանով։ Մեկ ասում էր վիրավոր վիճակում ինչ է, իր զինվորի կյանքը փրկելով գնաց։ Մեկ ինձ ասում է, Աստվածտար մեր հրամանատարի նման շատ հրամանատար ունենայինք, ասում խի ասում է, դե ես իմ ջած սենց էր, ուտը մենք գիտենք ինքը իրականում բնավորությամբ իսկական մարդ էր, էլի հայրեն ասել մարդ էր, իսկական սպա էր։ Իրոք տենց էր, որ թե որպես իմ տղա եմ գովում, բոլորը գիտեն իրան, ճանաչում են, իրոք գիտեն էլի։
Թորնիկը դեռ փոքրիկ է, բայց երբ մի քիչ հասակ առնի, Արշամը Ռոբերտին անպայման կպատմի հոր մասին, ու հրամանատար Արա Զաքարյանը մի օր կդառնա Ռոբերտի հերոսը։ Հետո տարիների հետ Ռոբերտը կբացահայտի, որ իր հայրիկը միայն իր հերոսը չէ, որ որպեսի հողը հայրենիք մնար, իր հայրը պիտի հերոսանար։ Արան ինքն էր այդ որոշումը կայացրել, որովհետև դեռ պատանեկան տարիներից երևակայորեն 1000 անգամ բարձրացել էր դիդիվանի բարձունքը ու մատուրի քարերի մեջ մի դեղնամոմ էր վառել, որ լույս ճրակով լուսավորվեր իր ուխտի ճամփան։ Յուղի բնակչությունը ժամանակ առ ժամանակ նաև գաղթել է, հանգրվանել է Պարսկաստանի Խո և Սալմազ գավառը։ Եվ կոնկրետ մեր գյուղացիները ապրելիս են եղել մոտ 200 տարի Բրադես գյուղում։ 1826-28 թվականի պատերազմից հետո կնքում է Թուրքմենչայի հաշտության պայմանագիրը։ Գյուղի բնակչությունը ետ է վերադառնում իր հին բնակատեղին, Նրանք լսել էին, որ իրենց պապերը որտեղ են բնակվելիս եղել, վկանույն այդ սարը մենք զաղա ենք ասում, հերիքար ենք ասում, եկել եւ գյուղի բնակչությունը սկզբապես այնտեղ է հիմնադրել եւ հետագայում բազմացել է, տարածվել է եւ գյուղը ստացել է իր ներկայիս տեսքը։ Բարձունքը, որի փեշերին ծվարել է սահմանապահ Ելփին գյուղը, տեղացիները դիդիվան են կոչում։ Ասում են, ամռանը Պարսկա եղանակին այստեղից կարելի է տեսնել Վանա լիճը։ Ելփինցիները սա նախախնամություն են համարում, տեսնել Վանն ու ոչ թե ցավից կուչ գալ, այլ բռունցքն ամուր սեղմած կարչել հայրենի հողին ու այս հողի վրա ապրել արարելով հողը հայրենիք պահել։ Հայացքը բարձր լեռների գագաթներին, ուր հայոց բանակն է, մեր լինելիության գլխավոր երաշխավորը։ Նաիրա Համբարձումյան, Արամ Սիմոնյան, Զինուշ։